գործոնը դա նոր արվեստի ստեղծումն է, այն հենց նոր արվեստի ստեղծման գործում, որ պետությունը պետք է մասնակցություն նվազագույն ունենա, այսինքն գոնե այն առումով, որ չհայտնվի գրողի եւ գրողի գրիչից չկախվի եւ նկարիչի վերցնից չկախվի, բայց պետք է ստեղծի արդյունավետ բարենպաստ միջավայր, որպիսի այն փողերը, որ ծախսվում են մշակույթի վրա, նաեւ հասնեն այդ մշակույթը այստեղ եւ հիմա արտադրող մարդկանց ճիշտ ձևով, բաշխեն ճիշտ ձևով, այդ է բարդ խնդիրը, որ մասին պետք է խոսեմ։ Շատ լավ, մենք երբ բանից այն ասենք, ես ուզում եմ